Ինչերը գիտեն, թե ով է դերասան Աշոտ Տեր-Մաթեոսյանի նախկին կինը, շատերը նաև չգիտեն, թե ով է նրանց դուստրը։ Ներկայացնում ենք լուսանկարներ Աշոտի նախկին կնոջ և դստեր մասնակցությամբ։ Հավելենք, որ Աշոտի դստեր անունը Մարի է։ Հավելենք նաև, որ Աշոտ Տեր-Մաթեոսյան Սոֆիա Պողոսյան զույգը համարվում են հայկական շոու-բիզնեսի ամենաքննարկվողներից մեկը։ Տարիներ շարունակ տարբեր հեռուստանախագծերում սիրային զույգի մարմնավորող դերասանները ի վերջո իրենց ճակատագրին էլ կապեցին իրար հետ։ Հավելենք, որ սկզբնական շրջանում նրանք թաքցնում էին իրենց հարաբերությունները, սակայն որոշ ժամանակ անց նրանց նկատեցին ամենուր միասին։ Որոշ ժամանակ անց նրանք այլևս չթաքցրեցին իրենց հարաբերությունները։ Այժմ նրանք ունեն երեխա։ Բաժանորդագրվեք մեր ալիքին սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։